առնվազն 2021 թվականի ընտրություններից հետո, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գնացին եւ իրենց պատասխան այդ հարցերին տվել, մենք չենք կարող անընդ մեջ վերադառնալ այդ նույն մեղադրանքին, որը կրկնում եմ սին է եւ արդեն բազմիցս ապացուցվել է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դրա պատասխանը տվել են 2021 թվականին, քվեարկելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմ եւ տալով 54% վստահության քվե։ Իշխանության համար այլևս Արցախ գույություն չունի, չկա նման բան։ Ինչ է նշանակում Արցախ գույություն չունի, այսինքն անենց line one եք ասում։ Արցախ որպես պետ թող կարելի է պատասխան, այո, չկա ու չի, չկա, այո, չկա։ Կարամ պատասխանեմ իր հարցին, բայց կարամ պատասխանեմ, ներողություն ես ասում, թող պատասխանեմ։ Հայաստանի Հանրապետության պատասխանը դրան արդեն հայտնի է եւ իրավական առումով Լեռնային Ղարաբաղ միավորում գոյություն չունի, կան Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցները, որոնց ապահովման եւ մնացած բոլոր խնդիրներով Հայաստանի Հանրապետության կառավարությունը զբաղվում է իմ գնահատմամբ եւ ոչ միայն իմ գնահատմամբ գերազանց ձևով։ Իսկ հիմա մի րոպե, դուք ուշացել եք, մի հատ տեսնենք Անին ինչ ասում։ Անին, մի րոպե։ Դուք ասացիք, որ ձեզ համար Լեռնային Ղարաբաղի նախագահ գոյություն չունի, բայց մենք գիտենք, որ այստեղ Սամվել Ժարամանյանը շարունակում է իր աշխատանքը եւ հնչել էր նաեւ տեղեկատվություն մասնավորապես Ղուլյանի կողմից, որ Նիկոլ Փաշինյանը լավ էլ տեղյակ է եղել Արայիկ Հարությունյանի հրաժարականի մասին, ավելին այդ ամբողջ գործընթացների վերաբերյալ տեղյակ են եղել Ժարամանյանը։ Մի րոպե, նախ հարցնում եք Արայիկ Հարությունյանի հրաժարականից, Արայիկ Հարությունյանի հրաժարականից ես էլ եմ տեղյակ եղել։ Արայիկ Հարությունյանը ինձ ասել է, որ ճնշումների ներքո ինքը ստիպված է հրաժարական տալ, մենք մի քանի անգամ հեռախոսազրույց ենք ունեցել եւ նույնիսկ ասել է, որ կարող է մի օր արթնանալ, տեսնեք ես չկամ, ին վրա ահռելի մեծ ճնշումներ են։ Ես ցիտում եմ։ Ես ցիտում եմ այն, ինչ որ համարում եմ ճիշտ ցիտել։ Երկրորդը, այլ փաստաթղթերի վերաբերյալ, գիտեք ինչ, երբ որ Լեռնային Ղարաբաղի այն ժամանակյա իշխանությունները որոշում է կայացնում եւ մեզ զանգում ասում են վերջին մի քանի ժամվա ընթացքում, որ գիտեք ինչ sense որոշում են կայացրել եւ իրենք են գտնվում այդ տարածքում, Հայաստանի Հանրապետության իշխանությունները որևիցե բան այլևս անել չեն կարող։ Իրանք տեղյակ են պահել արդեն ընդունված որոշման մասին։ Իրանք, այո, իրանք տեղյակ են պահել արդեն իսկ ընդունված փաստաթղթի մասին։ Այսինքն եղել է ոչ թե քննարկում, դա շատ կարևոր է, շատ կարևոր է, չեն զանգել ասել, ինչ եք կարծում, ինչն է ձեր դիրքորոշումը, ո՞նց եք դուք վերաբերվում սրան, ասել են սենց բան ենք որոշել հրապարակում, մեր կողմից եղել է մի պահանջ, մի խնդրանք, որը որ կարողացել ենք առաջտանել, որ տեքստի մեջ եղել է Հայաստանի Հանրապետության հետ կապված հիշատակում, որը վերաբերվել է մի բանի, որը իրողության հետ կապ չի ունեցել, շատ կարևոր է, իրողության հետ կապ չունեցող հիշատակում է եղել Հայաստանի Հանրապետության, որը մենք պահանջել ենք որպես Հայաստանի Հանրապետության իշխանություն, որ դուրս գա այդ տեքստից։ Ինչ չեմ կարող ասել, չեմ համարում, որ դա ճիշտ է հիմա ասել։ Մի րոպե։ Ինչ վերաբերում է մնացածին, այո, Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունի Արցախի նախագահ, Արցախի պատգամավորներ, ազգային ժողովի նախագահ, իրենք իրենց որոշումով, իրենց լիազորությունները դադարեցրել են։ Այլ հարց է, հիմա դուք կասեք դա էս պարագայում, այն պարագայում նա եւ այլն։ Հարգելիս, բայց ո՞նց եղավ այդ, բայց ո՞նց ստացվեց, որ ուժի սպառնալիքի ներքո այդ մարդիկ այնուամենայնիվ սիրուն ուղղաթիռով եկան Հայաստան, եկան հասան Հայաստան։ Ես համարում եմ, որ օրինակ եթե ես վաղ հրաժարականի դիմում ներկայացնեմ, ես հրաժարականի դիմում այլևս ներկայացրել եմ եւ չեմ կարող գալ ասել, գիտեք ինչ, ես ներկայացել եմ, բայց ես այնուամենայնիվ մեկը շարունակում եմ մնալ ազգային ժողովի։ Իսկ դուք ունեք այլ ընտրանք, ի՞նչ էր լինելու ժողովրդի հետ, ի՞նչ էր լինելու, ենթադրենք այդ փաստաթուղթը չէր ստորագրվում։ Ես ապրիորի բան եմ, ասենք, ի՞նչ անշում, ի՞նչ էր այլ ընտրանքը ո՞րն է, եւ որ ներողություն եմ խնդրում, Հայաստանի Հանրապետությունը իր այլ ընտրանքը առաջարկել է, Հայաստանի Հանրապետությունը իր երեխաներին զոհել է այդտեղ, գնացել զոհվել են մեր երեխաները այլ ընտրանքի համար, Հայաստանի Հանրապետության պետությունը իր երեխաների, իր ժողովրդի, իր պետության բյուջեից կտրել է եւ ամեն ինչով ապահովել է Լեռնային Ղարաբաղի գոյությունը, աշխատավարձ, կոմունալ վճարումներ, բանակ եւ ամեն ինչը գնացել է
եւ ապահովվել է Հայաստանի Հանրապետության կողմից։ Ասում են մարդկանց ուրիշ տեսանկյունից են Բարձեկյանն ասում։ Բայց ինչի համար են։ Երկուսն են։ Բայց ինչի, բայց ինչի համար ենք մենք զոհվում, բայց ինչի համար ենք մենք կռվում։ Դուք չեք հասկանում, որ նպատակը եղել է Հայաստանի Հանրապետության վրա հարձակվել եւ Հայաստանի Հանրապետությունը գրավել եւ ոչնչացնել։ Դուք հասկանում եք։ Դուք հասկանում եք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները վերջին սեպտեմբերյան Արցախյան իրադարձությունների ժամանակ, քանի անգամ ենք դրա մասին խոսել, նպատակը եղել է Հայաստանի Հանրապետությունը տարածներ գրավելը, Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ոչնչացնելը եւ բռնակցելը միութենական որևիցե կառույցի։ Դուք հասկանում եք այդքան բանը։ Այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետքա մտնեին այդ խաղի մեջ, որը որ մեզ պարտադրված էր, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը այլևս գոյություն չունենար։ Այո, կայացվել է շատ ծանր որոշում, երբ որ հարցակում տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի վրա եւ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը ստիպված եղավ լքել, բայց այդ որոշման գինը Հայաստանի Հանրապետությունն էր։ Այսինքն, ուզեմ հասկանամ, կաստեղ մեկը, որ համարում է ամենաանդիմադիր պատգամավորը կամ լրագրողը կամ քաղաքացին, որ համարում է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը պետք է դրվեր սակարկման որևիցե պարագայում, ոչ, ես տենց չեմ համարում։ Ես տենց, ես տենց չեմ, ես Հայաստանի Հանրապետության պաշտոնն եմ։ Ստեղծվել է արևմտյան Ադրբեջանի տարածքի կառավարություն։ Ես նկատել եք, որ ձեր գործընկերն ախոսում։ Այո, ես էլ եմ ախոսում։ Բայց դուք ուշ եկաք, չէ՞, մարդը սպասում է։ Ահա ուշ եկեք։ Մենք ես Անին եւ եւս երկու հոգի ենք ստեղ։ Հայաստանը մասնակցել է BRICS-ի գագաթման ժողովրդի ակնկալիքներ ունենք մենք այդ կազմակերպությունից եւ Պարոն Սիմոնյան հիմա արդեն շատ է համացանցում այս թեման շրջանառում, որ Հայաստանի իշխանությունները կարծես թե հետ են կանգնում դեպի եվրոպական, այս գնալուց դեպի եվրոպա գնալուց, պատճառը նաև ԱՊՀ գագաթման ժողովին մասնակցելն է, ոչ պաշտոնական։ Կարելի է փորձեմ ԱՊՀ-ից գալ, նախ եկեք հասկանանք ինչի է ԱՊՀ-ն այդքան կարևոր, որովհետև ԱՊՀ-ի հիմքը, հիմքերից մեկը, հա, հանդիսանում է Ալմատայի հռչակագիրը, որով այսօր Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր բանակցային ուղություններով աշխատանք է տանում։ Եվ մենք չենք կարող մերժել մի ֆորմատ, որի հիմնական փաստաթուղթը մեր բանակցային հիմնական խոսակցությունների մեջ որպես հիմք է դրված, եւ դա նաեւ անվտանգային առումով շատ կարեւոր է։ Ինչ վերաբերում է BRICS-ին, այո, որոշում է կայացվել, որովհետեւ տնտեսական առումով Հայաստանի Հանրապետությունը կարևոր կապեր ունի, եւ ես չեմ կարծում, որ մենք մեզ պետք է մեր տարածաշրջանից դուրս դնենք, եւ դուք տեսնում եք, որ տարբեր երկրներ նույնպես ձգտում են այս իրավիճակում, երբ տարբեր պատժամիջոցներ են գործում եւ տարբեր ճանապարհներ են փնտրվում երկրների գերտերությունների կողմից տնտեսական հոսքերը տեղափոխելու որևիցե ձևով, Հայաստանը, այո, պետք է իր տնտեսության իր շահերից ելնելով մասնակցի, եւ մի հարց էլ տվեցիք, ասում են, որ դա հակասում է դեպի ԵՄ-ն։ Հա, ԵՄ որևիցե բան չի հակասում, Հայաստանի Հանրապետության իշխանությունը եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը միահունչ եւ նույն կարծիքին են, եւ մենք, ես պաշտպես ասել եմ, որ մենք չպետք է մի ծայրահեղությունից մեկ ծայրա, մյուս ծայրահեղություն ընկնենք, եւ մեր արժեքային համակարգը եւ մեր տրամաբանությունը որևիցե ձեւով չի փոխվել, դա լինելու է Հայաստանի Հանրապետության տնտեսության իրավունքների արժեքային համակարգին համահունչ ուղղություն, եւ այդ ուղղությունը շարունակվում է, ես շարունակում եմ։ Բայց ես չարցարել, որ կարող եմ միօրեք, պարոն Խանդանյանը չէր բացառել, որ կարող եմ միօրեք գա, որ Հայաստանը հապկից արդեն դուրս գալու որոշում կայացնի։ Ինչպես կմեկնաբանեք։ Դե ես ոչ չեմ, որովհետեւ մեկը չի բացառում, բայց դրա պատճառները հայտնի են, եւ հապկը ամեն ինչ անում է դրա համար, եւ նույնը նոյեմբերի 9-ի հայտարարության հետ կապված ես կարող եմ ասել, որ Հայաստանը, ես չեմ կարծում, որ Հայաստանը պետք է ինչ-որ ստորագրություն հետ քաշի նոյեմբերի 9-ի հայտարարությունից։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը եւ Ռուսաստանը պետք է միաց իրանք այդտեղ Հայաստանի Հանրապետությանը պատասխանելու բան ունեն։ Առաջի կետի վերաբերյալ, երկրորդ կետի վերաբերյալ, երրորդ կետի վերաբերյալ, չորրորդ կետի վերաբերյալ, 5-րդ կետի, 6-րդ կետի վերաբերյալ, 7-րդ կետի վերաբերյալ, նաև 8-րդ կետի վերաբերյալ, իսկ 9-րդ կետի վերաբերյալ Հայաստանը իր պարտավորությունները կատարում է, Հայաստանի պարտավորությունները նաև այդ
9-րդ կետի եւ այդ ամբողջ փաստաթղթի հիմքը նաեւ դրված է խաղաղության խաչմերուկ դրամաբանության մեջ, ինչպես նաեւ այդ փաստաթուղթը եւ 9-րդ կետի իրական մեկնաբանությունը կարող է գտնել օրինակ Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից, եթե չեմ սխալվում 2020 թվականի նոեմբերի 10-ի ոնց է կոչվում այդ փաստաթուղթը, հրամանագրի մեջ, եւ Հայաստանը չի հրաժարվել եւ չի հրաժարվում, այլ հարց է, թե արդյոք Ադրբեջանի եւ Ռուսաստանի մեր գործընկերները պատրաստ են իրականացնել առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, յոթերորդ, ութերորդ կետը։ Այդուհանդերձ Մարիա Զախարովան հույս էր հայտնել, որ ես Մարիա Զախարովան, դուք գիտեք, Մարիա Զախարովային մեկնաբանելը անշնորհակալ բան է։ Ասում եմ, որ Հայաստանի ժողովրդի շահերից չի բխում չվերադառնալ հաղթի եւ ակտիվ չմասնակցել։ Այսինքն վտանգներ է պարունակում դա Հայաստանի ժողովրդի։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության հետ սպառնալիքների լեզվով խոսելը շատ սխալ տրամաբանություն է եւ դրանք ես անկեղծ չեմ հասկանում, թե ես չէի պատկերացնում, որ իրոք օրինակ ստեղի դեսպանատունը Ռուսաստանի կամ իրենց վերլուծաբանները կամ չգիտեմ իրենց ԱԳՆ-ն այդքան կտրված են հայկական իրականությունից։ Այսինքն ուզում հասկանամ, որ իրենք Հայաստանի Հանրապետության հետ սպառնալիքի լեզվով են խոսում եւ մտածում են, որ հայերը պետք է մտածեն, որ այդ այլ պարագայում իրանք ադրբեջանցիների միջոցով մեր վրա հարձակում կգործեն։ Մենք դա ցենտես տեսել ենք, հապկի մեջ եղել ենք, հապկի մեջ լինելով հանդերձ, իրանք այլ երկրի միջոցով Հայաստանի Հանրապետության վրա հարձակումների ականատես եղան եւ այդ տպավորությունն արեցին, որ որևիցե բան չի կատարվում, եւ կարծում եմ ես շատ լիարժեք պատասխանեցի ձեր հարցին։ Ու մոտ հայ ռուսական հարաբերությունները այն, այո, հակառուսական այն արշավը, որ իշխանությունը տանում է վերջի շրջանում, հատկապես հակառուսական արշավ չի եղել, հակառուսական արշավ չի եղել, եղել է, այսինքն մի բան հարցնեմ, էլի, եթե ես վերացական օրինակ եմ բերում, խնդրում եմ ուղիղ չհասկանալ, եթե ես հարցակվեմ ձեր վրա եւ դուք ինձ դիմադրեք, դա կլինի Հակա Ալենյան արշավ, հա, չէ դուք պաշտպան կհամարվի, չէ, ես ասեցի ուղիղ չբերեք, չէ, հատուկ գիտեմ, չէ, ինչ եք բան անելու, ասեցի, չէ, հատուկ բան չէ, ինչ որ մեկը հարցակվում է, ինչ որ մեկի վրա, նա ասում է ինձ վրա մի հարցակվի, ես փորձում եմ ինձ պաշտպանեմ, թող ես փորձեմ ինձ պաշտպանեմ, դա հակա ինչ որ մեկի արշավը, այսինքն պետք է թուլանանք եւ հաճույք ստանանք, ուզում եմ հասկանալ։ Լսեք, միշտ բոլորը բոլորի վրա հարցակում են։ Միջանցքին, որի մասին արտաքին հայտարարություններ եղան, բայց ես կուզենայի անդրադառնանք մեր փոխարտգործնախարարի ասացին, որ ասենք հավատարմագրումը կարողանում կարող է հանձնել այլ երկրի կազմակերպության, արդյոք դա Հայաստանի սուբյեկտայնությունը չի իջեցնում այն առումով, որ մենք փաստորեն չենք կարող վերահսկել մեր երկրի ինչ-որ բան, եւ սա մեկ երկրորդ, մենք կարող ենք մեր բեռները հակադարձությամբ դեպի Ռուսաստան տանել այդ միջանցքում, այսպեսի իրավունք ունենք այդ երկու հարցերը։ Նախ բոլոր պայմանավորվածությունները ես ասել եմ սրա մասին, Հայլայինն են եւ Հայլային տրամաբանության մեջ է քննարկվում։ Երկրորդը, նման փորձ հանձնելու որևիցե այլ կազմակերպության կա եւ գոյություն ունի, եւ եթե նման բան տեղի ունենա, դա տեղի ունենալու Հայաստանի Հանրապետության օրենսդրության համապատասխան, այսինքն մենք բոլորս, եթե տեղի ունենա, ես կարծում եմ, սա ուղղակի այս պահի որևիցե որոշված բան չկա, սա ուղղակի ես մեկնաբանում եմ այն, ինչ որ ասել եք, եթե նման բան տեղի ունենա, ես կարծում եմ դրամաբանական է, ելնելով այն բանից, որ նոր է այս մի քանի տարի է ինչ ավարտվել է այս հակամարտությունը որպես այդպեսին տակ առումով, եւ բնական է շատ ավելի կոմֆորտ կլինի, որ անցնելիս ենթադրենք, եթե զննում է տեղի ունենում, որևիցե բան է տեղի ունենում, լինի որևիցե երրորդ ինչ որ միջնորդ, բայց ես կարծում եմ, սա ուղղակի մտքը հարգելի ինքնիշխան, ներողություն եմ խնդրում, եթե դա արվում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը համապատասխան, եթե դա արվում է Հայաստանի Հանրապետության դրոշի ներքո եւ Հայաստանի Հանրապետության օրենքներով, ի՞նչ ինքնիշխանության
զիջման մասին է խոսքը գնում։ Այսինքն մենք տարածք ենք զիջում, օրենք ենք, որևիցե ձևով գործառույթ, մենք հիմա տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ մեր օթանավականում ռուս սահմանապահներն էին կանած, հիմա էլ Թուրքիայի եւ Իրանի սահմանում ռուս սահմանապահներն են կանգնած, եւ ես կարծում եմ, որ այդ առումով մենք նույնպես մտածելու բան ունենք, բայց այնուամենայնիվ դա ուղակի կարծիք է, դա ուղակի հիմա առաջարկ է, որը քննարկման փուլում է։ Ես ձեզ ասեցի իմ վերաբերմունքը, եւ ինչ վերաբերում լսեք, խաղաղության խաչմերուկ այս դրա մասին է։ Բոլոր տեսակի ճանապարհները, բոլոր տեսակի քաղաքացիների համար, երկաթուղու համար եւ բեռների համար բնական է պետք է բացվի։ Հետո դու Ես չգիտեմ դրանով պետք է մենք եզրակացություն անենք թե ոչ, ես մշտապես կարծում եմ, որ Ադրբեջանը հնարավոր է ագրեսիա կիրառի Հայաստանի Հանրապետության նկատմամբ, եւ մշտապես այդ տրամաբանությամբ եմ շարժվում, առիթից օգտվելով ուզում եմ ողջունել ձեր նշած հայտարարությունները եւ ասել, որ Իրանի Հանրապետության այդ հայտարարությունները շատ կարեւոր են եւ նման ակտիվությունը միայն ողջունելի է։ Մի ոպ, այս մարդը շատ երկար սպասում է։ Խաղաղության հաստատուտով է գուծվելու համաձայնագրով գերիների հարցը, արդյոք եւ ընդհանրապես մեր գերիների հարցը ո՞նց է տեսնում լուծում։ Ուրեմն, տեսեք, գերիների հետ կապված բանակցությունները եւ խոսակցությունները կան բոլոր ֆորմատներում, բոլոր հնարավոր տեղերում մենք այդ խոսակցությունները տանում ենք։ Միանշանակ դուք ինչքան հին եք, Անի ջան, հին եք, շատ հին եք։ Ես ուրիշ տրամաբանության մեջ եմ ասել, պետք չի կոնտեքստից կտրել, եթե Հայաստանի Հանրապետության անվտանգության հարցը լինի, ձեր հարցն իմ համար փակված կլինի, իմ հարցն իմ համար փակված կլինի, որտեղ նժարի վրա այլ բան է դրված, եւ շատ վատ բան է սանում, որ տարիներ անց այդ փակված թեման էմոցիաների վրա հիմնված փորձում է սակարկել։ Կրկնում եմ, եթե ինձ հարցնեն Անիին եւ Ալենին, ինձ պետք է սպանենք, բայց Հայաստանի Հանրապետության հարցը պետք է լուծվի, ես մեծ հաճույքով քեզ եւ ինձ այդ նժարին կդնեմ։ Այո, ես այդ մապահը պետք է վայելեմ։ Գերիներ, այո, մշտապես, չէ, խաղաղության պայմանագրի մեջ ներառված չի, այն ներառված է նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, որտեղ որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը պարտավորվում են, չէ, այլ անձանց եւ գերիների վերադարձը, որը որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը այս փուլում չեն կատարում, արդյոք սա նշանակում է, որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը պատրաստվում են նոյեմբերի 9-ից իրենց ստորագրությունը հետ կանչվի, թե ոչ, այս հարցը շատ կարևոր է։ Իսկ գերիների հարցը հնարավոր է որպես նախապայման դիտարկվի Հայաստանի Բաքու նոյեմբերի 29-ի հետ, 29-ի մասնակցությամբ։ Լսեք, ես կարծում եմ, որ այդ քննարկումները անելը դեռ վաղ է, եւ մենք պետք է հասկանանք, նախ մի բան ֆիքսենք, Ադրբեջանը չի որ կոպ 29-ի հրավիրող կողմն է, դա ՄԱԿ-ի միջոցառումն է, այդ ֆիքսենք, որտեղ ինչ-որ լուր տարածվեց, որ Ադրբեջանը Հայաստանին հրավիրում է, դա մի քիչ աբսուրդային է, որտեղ հրավիրում է ՄԱԿ-ը, որտեղ դա այդ շրջանակներում է, երկրորդը պետք է հասկանանք, արդյոք մեր մասնակցությունը տեղին է, եւ արդյոք դա տեղի կունենա խաղաղության պայմանագրի հնարավոր կնքման պարագայում, գերիների վերադարձի, լավ կլինի, որ ամբողջը միասին դրամաբանության մեջ։ Չլսեցի։ Հայաստան ինչու է հետ կանչելու ստորագրությունը, Պուտինը Հայաստանն աչելու դեպքում կարգավորելու արդյունք։ Չհասկացա։ Հռոմի ստատուսը։ Ես նման ինֆորմացիա չունեմ։ Չգիտեմ, չեմ կարող պատասխանել մի բան, որից տեղյակ չեմ։ Առաջի անգամ եմ ասում։ Սպասի։ Մի ոպե։ Որևէ նման տեղեկություն ամեն դեպքում կա եւ հնարավոր է հետ կանչի, թե պոզիտիվ։ Ես չեմ լսել, առաջին անգամ։ Ռուսաստանի դեպքում չեմ լսել, ես դիզմուն ձեզնից եմ լսում։ Կարող է իմ բաստ թողնել։ Դուք ազգային ժողովի անդամից քիչ առաջ ընդդիմության անում
այնտեղի դաշնակցական ղեկավարության Արցախի մեղադրում եք, որ ինչ-որ թուղթ են ստորագրել, որով լուծարել են Արցախ եւ թողել Ադրբեջանին, բայց իրանք իհարկե հիշեցին, ես հիշեցնեմ, որ Հայաստանի իշխանություններն են Պրահայում Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, այն դեպքում, երբ որ 18 թվականից մինչեւ 24 թվականը շնորհավորում էին Արցախի Հանրապետության անկախության։ Նախ որպես հայրենակից, որպես ընկեր, որպես գործընկեր, քեզ կոչ եմ անում այդ ռուսական նարատիվից դուրս գալ, որովհետեւ դա ռուսական ամենայն հավանականությամբ դա ռուսական նարատիվ է, որը որ իրականության հետ որևիցե կապ չունի։ Չէ, որևիցե չէ։ Սպասի։ Միանշանակ ստորագրել ենք ու լավ ենք արել։ Դա ռուսական նարատիվ է, Հայաստանի Հանրապետությունը տարիներ շարունակ, 2 տարի գտնվել է հարցակումների ներքո, Ռուսաստանի բաց աչքերի ներքո, որը որ Հայաստանի Հանրապետության դաշնակիցներ եւ ՀԱՊԿ-ի հիմնական դերակատարը։ Ռուսաստանի նախագահը 2020 թվականի նոյեմբերի 10-ին թե 11-ին եւ 2021 թվականի դեկտեմբերի 10-ին թե 11-ին, կարող եմ հստակ ներկայացնել, բազմաթիվ անգամ նշել է, որ Լեռնային Ղարաբաղը հանդիսանում է Ադրբեջանի անբաժանելի մաս։ Եվ նպատակը եղել է այդ կարգավիճակը, չլուծված կարգավիճակը թողնել Հայաստանի վզին, չմասնակցել որևիցե ձևով պաշտպանությանը, դաշնակցային պարտավորությունները չկատարել եւ Ադրբեջանին որպես մահակ օգտագործել եւ Հայաստանի Հանրապետության վրա հարցակումները լեգիտիմացնել, հետագայում ասելով, որ գիտեք, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը նույնիսկ իրանք նոր են դեմարկացիա անում, բայց դեպքում ՀԱՊԿ-ը ո՞նց գա եւ այնտեղ որևիցե գործողություն ունի։ Ես քեզ խնդրում եմ, մենք կարող ենք տարբեր հարցերով կարծիք ունենալ, բայց Պրահայի համաձայնագիրը դա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը եւ անվտանգությունը ապահովող ամենավերջի եւ ամենահստակ փաստաթղթերից մեկն է։ Հիմա մի վրազի բան ինչ որ պատասխանես։ Դա ռուսական նարատիվ է, որը իրականության հետ որևիցե կապ չունի։ Մի բան, պարոն Սիմոնյան։ Եվ վերջի վերջո Հայաստանի Հանրապետությունը իմիջիայց ասում ես ընդդիմությունը չհասեց, գիտես քի չհասեցի, որովհետև իրանք դրա թույլ տեղերը շատ լավ գիտեն։ Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչել Լեռնային Ղարաբաղը, Հայաստանի Հանրապետությունը տարածքային բաժանման օրենքով գրել է, որ այս գյուղից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունը, այսինքն իրավական առումով մենք բազմաթիվ անգամ դա ֆիքսել ենք։ Մի բան, այսինքն ես ճիշտ հասկացա, ճարահատյալ եւ ճուզենալով է Հայաստանի իշխանությունը ստորագրել Պրահայում այդ հռչակագիրը, համաձայնագիրը եւ Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, ու մեկ էլ ինչու է դա դեպքում։ Սպասի, հերթով եթե ասես։ Սպասի, հերթով։ Նախ դա ճարահատյալ չի եղել, ես համարում եմ դա մեր հաղթանակը։ Դա Հայաստանի Հանրապետության ներողություն, ես հարգելիս, իսկ լսում եք ինչ եմ խոսում, ես լսեցիք ինչ ասեցի, ինչ լավա որ լսեցի, Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատասխանատու է Հայաստանի Հանրապետության սահմանների համար, Հայաստանի Հանրապետության իշխանությունը կստորագրի յուրաքանչյուր փաստաթուղթ, որտեղ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, սահմանները ֆիքսվում են, այսինքն ես որպես պաշտոնյա կամ դուք որպես պաշտոնյա պետք է հրաժարվենք որևիցե սահմանի վերաբերյալ փաստաթուղթ ստորագրել, որտեղ ֆիքսվում է, օրինակ, որ Սյունիքը դա Հայաստանի սահմանն է, որ Տավուշը մի քիչ չիջացրեք էլի, դա Հայաստանի սահմանն է եւ դուք դա փորձում եք կապել Արցախի հետ այն պարագայում, որ ես կամ որ վարչապետը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության պաշտոնյան, ես ուզում եմ հասկանալ, ես ուզում եմ հասկանալ դուք երբ եք կարողանալու տարանջատել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ չմտնել այդ ցիկլի մեջ, որ մեզ բերում են, դնում են մի իրավիճակի մեջ, որ Արցախի Լեռնային Ղարաբաղի տարածքում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան ոչնչացման հարցը որոշ երրորդ գործընկերներ կամ ընկերներ փորձում են լուծել։ Դուրս եկեք, դուք հայեք, դուրս եկեք։ Երեք արցախյան անվտանգությունը։ Երեք արցախյան դարայմենտը։ Չեմ լսում, մի րոպե։ Նոյեմբերի 9-ի հաստատությունը, որ Արցախի հարցի կարգավորման մասին է։ Նիկոլ Փաշինյանն է ստորագրել։ Իմ մասին Փաշինյանն ընդհանրապես կապ չունի Արցախի հետ, մեզ չխաղի։ Որտե՞ղ մեր ձորքերն են այնտեղ, դուք չգիտեիք, որ մեր ձորքերն են, մեր բանակն են այնտեղ, չգիտեիք։ Ինչու է մեր ձորքերը։ Շահրամանյանն ասում է մեր ՊՆ-ին այդ նոյեմբերի 9-ից հետո, նոյեմբերի 9-ից հետո ուրա գնացել այդ ժորտ, այդ դու, ես ուզում եմ հասկանամ, դուք 2020-ը եւ 21-ը, 22-ը, 23-ը, այդ սեպտեմբերյան իրադարձությունը ո՞նց է տեղավորում մեկ օրվա իրադարձությունների տրամաբանության մեջ։ Այսինքն այդ ամեն ինչը մի օրվա մեջ է, հա՞։ Բա 2000 միրոպե, 2000, Անիջան, թող խոսեմ։ Ուղղակի զուտ
թող խոսեմ, թե չէ կդադարեմ այս հարցազրույցը։ Այսինքն 2020 թվականի պատերազմը, երբ որ ի դեպ Շարամանյանսկի նախագահ չէր, ինչի՞ էս բերում համատում Շարամանյանի հայբանի հետ։ Ուզում եմ հասկանամ այդ մեծ 2-3 տարին հարց տալու համար դու շփրտել ես արդարը։ Շարամանյանը Պրահայից։ Դու ժամանակին ո՞ր լրատվականում ես աշխատել, Հրիպսի մեջան։ Ինչ է ականավոր լրատվականը։ Բայց ի՞նչ է ականավոր Շարամանյանը գնացել աշխան, թե՞ չէ։ Ինչա։ Փաշինյանը չէ։ Այո, լավ, արե գնացել է Հայաստանի Հանրապետության սահմանները նա ֆիքսել, որտեղ Հրիպսի մեջան դու իրոք չեք հասկանում, որ նպատակը եղել է Հայաստանի Հանրապետությունը, այլ ոչ թե Արցախը։ Դուք չեք հասկանում, որ նպատակը եղել է, որ Հայաստանի Հանրապետություն գոյություն չունենա։ Այո, որ ներքաշեն, որ Հայաստանի Հանրապետություն գոյություն չունենա, այսինքն վարչապետ Փաշինյանը պետք է Հայաստանի Հանրապետության սահմանները չֆիքսեր այն պարագայում, որ ռուս խաղապահները, որոնց ղեկավարը ասում է, որ սա Ադրբեջանա, արդեն գտնվում են ընդդեմ, պետք է Հայաստանի Հանրապետության սահմանները չֆիքսել։ Այսինքն, ուզում եմ հասկանամ, այդ ընկալումը ես անկեղծ մտածում եի, որ այդ ընկալումը արդեն կա, բայց ուզում եմ այդքան բան եք դուք իրականության, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը դա գիտի, դուք որպես լրագրող հիմա հարցեր եք տալիս, որին յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարա փողոցում մոտեկացեք, հարցում անցկացրեք, մոտեկացեք, այս հարցերը տվեք, իրենք ձեզ կպատմեն։ Հարգելի՛ս, Արցախի էջը, ես Արցախի էջը փակել եմ, Արցախի էջը փակել եմ, Արցախի իշխանությունը, Արցախի Հայաստանի Հանրապետության իշխանությունը միջև վերջի րոպե քթից արուն գալով եւ իր Իրանից կտրելով Արցախի համար ամեն ինչ արել է, հետո էլ երբ որ Արցախի իշխանությունը էջը փակել է, 100 հազարավոր մարդիկ եկել են եւ մի հատ վրանային ավանչ եղել եւ այդ մարդկանց մենք ինձ ենք ընդունել, որ միջազգային գործընկերները նույնիսկ չեն ուզում մեզ որևիցե օգնություն ներկայացնել, որովհետև չեն կարողանում են մշտապես լինում, չէ՞, որ վատ նկարներ են ցույց տալի մարդիկ փողոցում են եւ այլն։ Նույնիսկ այնքան լավ ենք ընդունել եւ այնքան ծրագրեր ենք անում, որ Հայաստանի Հանրապետությունում ապրող բնակիչները, որոնք որ խնդիրներ ունեն, ինչ որ չափով ասում են, բա հայաստանյան խնդիրները, բայց այնուամենայնիվ հարցը, թե ով է փակել Արցախի էջը, գնացեք, տվեք Արցախի այդ օրվա իշխանություններին, որոնք այսօր այլևս իշխանություն չեն։ Յա, բա գոռում, գոչում են, ստեղ կանգնած Սերյան Օհանյանը եւ մեր ընդդիմության ներկայացուցիչները, Ռոբերտ Քոչյանը միտինգի տեղը ուրախ խոնում, սենց բաներ էին անում, այո, հաջորդ Հայաստանն է։ Մի քանի օրվա մեջ Արցախի էջը փակեցին, հաջորդ նպատակը Հայաստանի Հանրապետության էջը փակելն էր, որպես Հայաստանի Հանրապետությունը գոյություն չունենա։ Դուք պատերազմից հետո գալիս ասում էին, այսօրվա իշխանությունները չեն կարա բանակցեն, մի տարի հետո պատերազմը սկսվելու եւ այլն եւ այլն եւ այլն, Արցախի էջով փորձել են փակել Հայաստանի Հանրապետության էջը։ Դուք իրոք չեք ընկալում այդ։ Որտեղ 30 տարի փակած է եղել այդ։ Հետո ֆորպոստ է։ Դուք նորմալ եք երեք հայերի։ Մի րոպե, Նարեկին եմ ուզում լսում։ Ո՞նց էիք համարում ձեր հայրենիքը Աղդամը, երբ որ փակված էր այն ջան։ Հա, Նարեկ ջան, դու այդ հարցը 3 անգամ տվել ես եւ 3 անգամ։ Չէ, ես նույն այդ հարցին նույն ձև եմ պատասխանում, բայց արի այս անգամ պայմանավորվենք, որ այդ այս անգամ դու էլ չես տալու այդ հարցը։ Մի անգամ չէ, որտեվ ես, չէ, ես եկա որոշեմ եւ չեմ պատահ։ Այդ պարագայում կգնաս, կնայես քո հարցը այս սրա վերաբերյալ եւ ին պատասխան։ Պարոն Սիմոնյան, ես զենայից եմ գնահատական։ Մի րոպե, այո, այդ ժամանակ ունի։ Անի, քո մոտ ամնեզիա է։ Դու նկատ ворթիվն ա, գիտես։ Գիտես ворթիվն ա։ Այո, մենք ամեն ինչ արել ենք, որ Արցախը ապագա ունենար, բայց Արցախի նորեկ իշխանությունները, որոնք որ ճնշմամբ Արցախի իշխանություններին հերացրել են, այդ ապագան սկուտեղի վրա դրեցին, նստեցին, հանձնեցին, դրեցին ուղաթիռը եւ փախան Հայաստան եւ եկել են հիմա ստեղ Արցախի ներկայացությունում հավաքներ են անում եւ փորձում են այդ մեղքը իրանց վրայից մաքրեն։ Չեն մի րոպե չեն կարողանալու մաքրեն։ Մեկ, երկրորդը այդ շենքն էլ ես կարծում եմ, որ արդեն այդ շենքի իմաստը մենք պետք է նույնպես վերանայենք։ Այսինքն մասնավորապես գործողությունները իշխանությունները, ի՞նչ գործընթաց, ինչի մասին է։ Ասում եմ, այդ շենքը կարծում եմ այլևս չպետք է նման բաների ծառայի։ Ես տենց եմ համարում։ Ես տենց եմ համարում։ Մի րոպե, Ռուզաննան, մի րոպե, չի կարա հարցի շարունակ։ Չէ, չինի։ Ինչպես է գնահատում Իրանի անհանգստությունը անցած շաբաթ գրեթե բոլոր մակարդակներով, չէ, հիմա իրենք նշում են, որ
դեսպանը վերջինն իր նաև հարցազրույցներում նշեց, որ վստահեցրել են Հայաստանի իշխանությունները, որ անվտանգությունը այդ մասնավոր միջազգային կազմակերպությանը չի վերապահվելու։ Սրա հետ կապված Չի հասկացա։ Խոսվել էր մասնավոր պահնորդական ընկերության կողմից։ Ես ասում եմ, դա ընդհանրապես խոսակցություն է, նման համաձայնություն չկա, դա առաջարկ է, դա քննարկում է եւ Հայաստանի Հանրապետությունը ինքը կորոշի, թե որ տարբերակն է Հայաստանի Հանրապետությանը ձեռնտու։ Իսկ Իրանի այդ անհանգստությունները, Իրանի անհանգստությունները, շնորհակալ եմ անհանգստությունների համար, շնորհակալ եմ հայտարարությունների համար, մենք մշտապես ապրում ենք այն տրամաբանության վրա, տրամաբանությամբ, որ հնարավոր է հարցակում եւ հնարավոր են քայլեր Հայաստանի ինքնիշխան տարածքին է գալու։ Պարոն Սիմոնյան, ներողություն, այդ ընկերությանը կվերապահվի անվտանգության գործառույթ, թե ոչ։ Ոչ, Հայաստանն է շարունակելու այդ։ Ես կրկնում եմ, դա դեռ չհամաձայնված համաձայնեցված բան է եւ ես չեմ կարծում, որ ես պետք է սա հիմա մեկնաբանեմ։ Ես չեմ կարծում, որ պետք է մեկ կարող ընդհանրապես նման բան տեղի չունենա։ Եկեք խոսենք բաների մասին, որոնք որ Բայց այսպես քննարկում կա Ադրբեջանի Թուրքիայի հետ։ Ես կրկնում եմ, դա ընդհանրապես խոսակցություններ են, երբ որ այդ քննարկումները կդառնան լուրջ քննարկում, կդառնան հիմք ունեցող քննարկում, կդառնան քննարկում, որոնք որը հնարավոր է իրողություն դառնան, այդ ժամանակ կխոսենք, բայց կրկնում եմ, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում Հայաստանի Հանրապետությունը իրավասոր է որոշումներ կայացնել։ Եվ կարող են ունենալ արդյունքներ Ադրբեջանը նոր պահանջներ է ներկայացնում, մասնավորապես ասում է, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պետք է համանափակ թիվ ունենան, արդյոք այս հարցը կարող է երբևէ քննարկման առարկա դառնալ, եւ արդյոք նախապայման որպես կարող են դա ներկայացնել։ Չգիտեմ, ես աբսուրդ բաներ չեմ մեկնաբանում, դա աբսուրդ է Հայաստանի Հանրապետությունը։ Ես Ալիևի խորհրդականին չեմ մեկնաբանում, որովհետև նախ չգիտեմ ում մասին է խոսքը, երկրորդը ես չէ, որ պետք է խորհրդականին մեկնաբանեմ։ Երրորդը ես համարում եմ, որ տենց անվերջ կարելի է տենց ինչ-որ բաներ առաջարկել, ես էլ կարծում եմ, որ Ադրբեջանը չափից շատ զինվում է եւ ուզում եմ հասկանամ, թե ում դեմ է զինվում, որովհետև նույնիսկ իրանց այսօրվա ունեցած զինա պարկի պարագայում Հայաստանի հետ պատերազմի համար այդքան զինանոց պետք էլ չի։ Պետք է հասկանալ, ում հետ է պատրաստվում պատերազմել Ադրբեջանը, եւ անկեղծ ասած Հայաստանի Հանրապետության պաշտպանության եւ Հայաստանի Հանրապետության բանակի հարցը վերաբերում է տվյալ երկրի իշխանություններին, այլ ոչ թե որևիցե երրորդին։ Այո, պարոն Սիմոնյան, ներողություններին մի ճշտում։ Մայրաթոնը ստացել է հրավեր այս ամիս նախատեսվելիք միջոցառումներին, սեպտեմբերի 28-ի 29-ին, եւ տարբեր քաղաքագետներ, վերլուծաբաններ, հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի մարզային այցերը, մասնակիորեն ժողովրդի հետ շփվել, ասում են, որ իշխանությունը ակտիվորեն պատրաստվում է 2025-ին արտահայտ դրությունը։ 25-ին արտահայտ։ Չես կարող ընտրություն անես արտահայտ, մի տարի շուտ օրենքը թույլ չի տալիս։ Ինձ որ այդ բանը փորձագետները, վերլուծաբանները, դու գնա մի երկու հատ գիրք կա։ Ինչ վրա կարամ պատասխանեմ արդյոք։ Եկեղեցի։ Կարամ պատասխանեմ փայլակերպությամբ։ Ինչ վերաբերում է մայրաթորի հրավերին, այո, ես ստացել եմ հրավեր, ցավոք սրտի ես այդտեղ չեմ գտնվելու, պաշտոնական այցով գտնվելու եմ Կանադայում, եւ չեմ կարող մասնակցել, բայց եթե այդտեղ գտնվեի, անպայման կմասնակցեի։ Իսկ Նիկոլ Պաշինյանը, ես տեղյակ չեմ, պարոն վարչապետը, ինչ հրավերներ է ստանում ես իմ հրավերին։ Խորհրդանական պատասխան։ Սիմոնյան, ներողությունների, սակայն լրատվամիջոցները այսօր տեղեկացրեցին, որ նկատել ես ազատության։ Նկատել եմ, իսկ ինքն ինձ նկատել էր կամ դուք նկատեցիք։ Ինչ նկատել ենք, ուրիշ քանի հարց է տվել ես ներողությունների, որ Հայաստանը յետ է կանչել ռուսական լրատվամիջոցներն են տալիս, գուցե դուք տեղյակ լինեք, յետ են կանչել Եվրոպայի խորհրդի դեկլարացիայից իրենց ստորագրությունը, որը ստեյության աջակցում էր միջազգային քրեական դատարանի այդ Պուտինին կալանավորելու որոշումը։ Պետք է ճշտեմ, չունեմ ես, ճշտեմ, պետք է ճշտեմ։ Ես կներեք, բայց չեմ վստահում։ Ես մեր լրատվամիջոցներին եմ այնպես գիսով չափ վստահում, որ մնաց ռուսական կամ երրորդ որևիցե երկրի։ Բրթում են հետ, չեմ կարա։ Եկեք հասած կասեք քաղաքական պատրաստություն։ Այ, քաղաքական պատրաստություն։ Մի րոպե։ Ադրբեջան մի քիչ բացվել է իրական էք։ Դա դեռ չի հարցը։ Արցախցիները հիմա բարձացնում են հավաքական վերադարձի հարցը եւ ասում են, որ Հայաստանի իշխանությունը պետք է զբաղվի այդ հարցով։ Ով է ասում դա։ Ասել է Սամվել Շահրամանյանը, Սամվել Շահրամանյանը ազգային ժողովի ձեր նշած մարդիկ, ես չեմ կարծում, որ ներկայացնում են Արցախի ժողովրդին, որը գտնվում է ստեղ։ Ես չեմ համարում իրանց իրավազոր, որևիցե սուբյեկտ, որը կարող է հարց բարձրացնել։ Որևիցե միավորում, որը կլինի փաստականների միավորում կամ որևիցե այլ միավորում, իրանք իրենց
լիազորություններ են վերագրել, որը որ ես վստահ չեմ, որ 100,000-ավոր 100,000 արցախցին համարում են, որ իրենք այլևս կարող են իրենց ներկայացնել։ Իսկ Հայաստանի իշխանությունը կարող է դարձածտին արցախցիների վերադարձի իրավունքի հարցը։ Գիտեք ինչ, բնական է այդ հարցը կբարձացվի, բայց հիմա անիրատեսական եմ ես համարում։ Դե անվտանգության բանից ելնելով, այսինքն դուք հասկանում եք, այնտեղ իբր խաղապահ կար, մտան այդ մարդկանց քշեցին, բայց հիմա որ խաղապահն էլ չկա, ո՞նց եք դուք պատկերացնում այդ մարդը։ Այո, իհարկե անվտանգության։ Միրոպե, տեսնենք Նարեկը ինչ հարց է տալիս անգամ։ Միրոպե, միրոպե, ես Նարեկին որպես լրագրող շատ եմ սիրում, ասա նույնը։ Հան Սիմոնյանը, եթե խաղության պայմանագրում քեզ եմ շատ սիրում։ Այդի վավշե լավ։ Կարակ միայն վահին։ Չեմ ուզում ոչ մեկի իրականում սիրեմ, զուտ էթիկայից ելնելով, բայց եկեք խոսակցությունը փոխենք։ Պարոն Սիմոնյան, եթե խաղության պայմանագրում բացակայում է համել է գերիների հարցը, այդ դեպքում ինչպես է պատկերացնում նրանց վերադարձը հայրենիք, ինչպես է կազմակերպվում։ Տեսեք, խաղության պայմանագիրը իրենից չպետք է ենթադրի գերիների հարցի քննարկում։ Գերիների հարցը քննարկում է բոլոր ֆորմատներում, այսինքն յուրաքանչյուր այն պարագայում, երբ որ մենք ինչ-որ շփում ենք ունենում, դա առաջին, ну նախապայման չասեմ, բայց առաջին քննարկվող թեմաներից մեկն է։ Երկրորդը, գերիների վերաբերյալ կա Ադրբեջանի նախագահի արդեն իսկ ստորագրություն 9 նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ գերիների եւ այլ պահվող անձանց վերաբերյալ։ Եվ կրկնում եմ, մնացած բոլոր փաստաթղթերի մեջ նույնպես բոլոր խոսակցությունների մեջ դա նույնպես քննարկվում է, եւ առաջնային հարցերից մեկն է, դու գիտեք հիմա այս պայդրությամբ հաստատված կա 23 գերի, որոնցից 11-ը, եթե չեմ սխալվում, ռազմաքաղաքական ղեկավարն են, եւ մնացածը արդեն տարբեր ժամանակահատվածներում ընդունված այդ բանն է, վերցված այդ մարտիկ են, եւ այդ հարցը անընդհատ քննարկվում է, բայց շատ բացասական էր ընդդրսևորում Ադրբեջանը, եւ կարելի ասել, որ նույնիսկ ես իմ Ադրբեջանի գործընկերոջ հետ հանդիպման ժամանակ այս հարցը բարձրացրել եմ, եւ համարում եմ, որ եթե ադրբեջանական կողմը ուզում է, որ պարլամենտական մակարդակում այն խոսակցությունը, որը որ մենք սկսել ենք, արդյունավետ լինի, իրանք պետք է պարլամենտով, իրենց միլիմիջլիսով որևիցե ձևով միջնորդեն, եւ այդ պարլամենտական հարթակով մենք կարողանանք մեր գերիներին հնարավորինս արագ հետևել։ Խաղաղության պայմանագիր հնարավոր է, եթե գերիներ կան, այսինքն մեկը մյուսին չի հակասում, եթե դա մենք դուրս ենք բերում։ Հարգելես, հիմա նախ ասաց, որ դուրս ենք բերում կամ ներս ենք բերում։ Դուք ասացիք խաղաղության պայմանագիրը մաս չի կազմում, բայց խաղաղության պայմանագիրը գիտեք որ վերջնական չի, որովհետեւ այն ստորագրված չի, եւ նույնիսկ հակառակ կողմը ասում է 80%-ով է քննարկված, եւ ես որևիցե բացարձակ բան չեմ ասել։ Կարող է խաղաղության պայմանագրի մեջ վաղը եւս երկու կետ ավելանա։ Այդվում գերիների հարցը։ Իսկ ով ասաց, որ չկա։ Դուք ասացիք։ Ես ասում եմ, որ ավարտին հասցրված չէ։ Հա, ես կրկնում եմ, այդ հարցը ամենաառաջնային հարցերից մեկն է, ասեմ ավելին, կա կոնկրետ գերի, որի հարցով ես շատ ավելի համառ ձևով զբաղվում եմ, եւ կարելի ասել, հա, Սուջանի մասով շատ ավելի համառ ձևով, որտեղ ինքը ոչ զինվորական է, ոչ որևիցե ձևով կարող է այլ բանի մեջ մեղադրվել, կոնկրետ իր հարցով ես կարելի ասել անձնապես եմ զբաղվում եւ փորձում եմ ինչ-որ բան, մի խոսքով այդ process-ը, որի մասին խոսելը կարծում եմ օգուտ չի բերի process-ին։ Հիմա դրա համար դուք ինչ-որ հարցեր եք տալիս, ես ստիպված բաներ կա չեմ պատասխանում, որպեսզի չվնասեմ այդ process-ին։ Եկեք հասկանալով մտնենք։ Եթե Սիմոնյանը Մակարյան Վահինը նոյեմբերի շնորհակալություն։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի հետ կապված։ Չացեք, էլի։ Հա։ Ադրբեջանը բարբերաբար երևի հիմա էլի ակտիվորեն բարձրացնում է Զանգեզուրի Միջանցքի հարցը, որի մասով դուք Հայաստանի իշխանությունը համառորեն ասում է, որ միջանցքային տրամաբանության որևէ ճանապարհ չի տրվելու եւ դա լինել է մեր սուվերեն վերահսկողության ներքո, ճիշտ եմ չէ՞ հիշում ձեր ասածները։ Բայց մի բան ես կարծում եմ, հիմա Ադրբեջանի իշխանությունները, ես տեսնում եմ, որ այդ հարցը չեն բարձրացնում, հակառակը իրենք ասում են, որ իրենք Իրանով կգնան կգան, որինի պատասխան Հայաստանի իշխանությունը ասում է, նույն պայմաններով, որով դուք Իրանով եք ուզում գնաք, մենք նույնպես պատրաստ ենք ձեզ ճանապարհ տրամադրենք, եւ կարծում եմ այդ հարցը այլևս հիմա
արդիական չի։ Ամեն դեպքում հարցը ամբողջական ավարտեմ։ Հիմա նույնիսկ ցանկացած պարագայում, երբ որ Ադրբեջանը դա պնդի, Հայաստանի իշխանությունը ինչու չի բարձրացնում այդ դեպքում նոյեմբերի 9-ի պայմանագրի նախորդ 8-րդ կետերի կատարումը, դա 9-րդ կետերը ծանոթացնում եմ միջազգը։ Դու մի քիչ ուշ եկար, ես դրա մասին չեմ խոսում։ Ես շատ երկար Մակարյան ջան։ Ինչի մասին ես Էդմոն Մարուկյանը վերջերս հաճախ խոսում եմ։ Նախ դու պետք է նայես իմ պատասխաններ, ես շատ երկար դրանք։ Հա դուք պետք է նահեք եւ ես շատ երկար դրա մասին խոսում եմ։ Սիմոնյանը թե ժաշուս է Արցախի հետ Շահրամանյանի վրա։ Չէ, մենակ Շահրամանյանի վրա չէ։ Հա, բայց ասում եք, որ նա այդ ծամապայմանագիրը ստորագրել եւ ինքը այս վերջերս Երևանում հայտարարել, որ ամբողջ լուծարման այդ դրամանագրի քննարկումը իրականացվել է Փաշինյանի հետ, այսինքն իշխանությունները Հայաստանի տեղյակ են եղել եւ պատասխանատու։ Ես քեզ տեղյակ եմ բանում, հիմա ես հարցակվելու եմ քո վրա։ Այսինքն ստացվում է, որ դու դրա հետ համաձայնես։ Չէ, չի ստացվում։ Ինչ աշխում տեղը, ասենք մի ժամ առաջ զանգել կամ երկու ժամ առաջ զանգել, ասել, գիտես ինչ, մենք սենց այս կազմով քննարկել ենք, այս որոշումն ենք կայացրել։ Ընդունել է իդիտությունը։ Մեկ ժամ առաջ։ Այնպես մեզ պայմանական կա, մի քանի ժամ առաջ ա եղել, կամ մի ժամ 47 կամ 48 րոպե առաջ ա եղել, բայց մենք այդ քննարկումներին չենք մասնակցել։ Այսինքն հələ մնում են մեզ էլ չզանգեին, ասեն որ գիտեք ինչ sense թուղթ ենք ստորագրում, շնորհակալ եմ։ Ես չգիտեմ իրանք որ առիթ լինի, առիթ լինի, հարցրեք։ Որտեվ պատերազմը պարտվեցինք, ինչու պատերազմը պարտվեցինք, որովհետև սխալ ձևով տրամաբանությամբ էինք պետություն եւ բանակ կառուցում, ինչու ենք տենց անում, որտեվ մեր իշխանավորները ուզում էին գողանային եւ թալանային բանակը եւ Հայաստանի Հանրապետությունը, եւ հիմա անգած ամբողջ երկրով մեկ Ռուսաստանով, Ամերիկայով միլիարդավոր դոլարների գույքերն ենք փորձում հետ բերենք եւ մցնենք հայկական բյուջե։ Այդ որ նայում եք, որ Ամերիկայում սրա դղյակը մի քանի միլիոնով, նրա դղյակը էսին, ներողություն, քթեք մի հատ իմ դղյակը, քթեք, գնացել եք մի հատ ինչ-որ բան եք։ Քթեք այդ դղյակները, քթեք, քթակ դղյակը, ես բոլորին տես դղյակներ եմ ցանում։ Դղյակ, քթեք այդ դղյակները, նախ, քթեք այն ամեն ինչ ինչ որ ասում է, հիմա որ այդ ընկած հավաքում ենք, բայց փողերը կարող է բանից է գնացել, ուրիշ տեղից է գնացել, բանակից է գնացել, պետական բյուջեից է գնացել, բա որտեղից է այդ դղյակները իհարկե։ Սիմոնյան, դա վերջացավ, շատ երկար, շատ 40 քննարկումներ խաղաղության պայմանագրի շրջանակներում կան։